Ինչ է հարկավոր լավ ծրագրավորող դառնալու համար։ Հարց, որը ունի բազում պատասխաններ, եւ ինչքան շատ ես խորանում այդ պատասխաններում, այնքան հասկանում ես, որ մոլորվել ես։ Դրա համար պետք են պրոֆեսիոնալ մասնագետներ, ովքեր ճիշտ ժամանակին ձեռք կմեկնեն եւ ցույց կտան այն ճանապարհը, որը տանում է դեպի ձեր սրտի մասնագիտությունը։ IT Talents ինովացիոն կենտրոնում բացահայտում են ոլորտի տաղանդներին եւ օգնում նրանց դառնալ լավ մասնագետ։ IT Talents ծրագրավորման ուսումնական կենտրոնը 17 թվին ենք հիմնել։ Այն ժամանակ մի պահ տենդենց կար, որ գրեթե բոլորը ցանկանում էին սովորել ծրագրավորում եւ պահանջարկը կար, աշխատաշուկայում պահանջարկը դրա կար, այդ իսկ պատճառով որոշեցինք անել առաջարկ մեր կողմից, քանի որ բավականին արդեն փորձ ունեինք, կարող էինք մենք սովորացնել, կարող էինք ծրագիր մշակել եւ այդ ծրագրով կարողանայինք մասնագետներ կրթել։ Այդ իսկ պատճառով որոշեցինք հիմնել ծրագրավորման ուսումնական կենտրոն։ Ընդհանրապես իդեալական տարիք է ծրագրավորումը սկսել սովորել 16 տարեկանը, 15-16 տարեկանը, որովհետև շատ հեշտ են ընկալում այդ տարիքի ուսանողները նյութը, շատ հեշտ են իրանք կարողանում սերտել, իսկ վերին շեմ չկա որպես այդպիսին, բավականին տարիքով մարդիկ եւս եկել են մեր մոտ սովորելու եւ ստացվել է նաեւ իրենց մոտ դա։ Շատերին մենք ինքներս վերցրել ենք մեզ մոտ աշխատանքի, առաջարկ ենք արել հենց IT Talents-ում։ Շատերի կարիերան սկսվել է մեզ մոտից։ Շատերի կարիերայի համար մենք ստեղծել ենք անհրաժեշտ պայմանները։ Նախ մենք բազմիցս կազմակերպել ենք անվճար հիմունքներով դասընթացներ, սեմինարներ, թե դասընթացներ, որպեսզի մասնակիցները տեղեկանան այս աշխարհին, տեղեկանան, ինֆորմացվեն այս աշխարհի նրբություններին եւ կարողանան որոշում կայացնել, դա իրենցն է, թե ոչ։ Դրանից հետո մենք, երբ որ մարդիկ գալիս են մեզ մոտ սովորելու, մենք անհատական մոտեցում ենք ցույց տալիս։ IT Հայաստանի այսօրվա թողարկման համար պատրաստել էինք այսքանը։ Հեռու մնացեք բոլոր տեսակի ֆիշինգներից ու ֆեյքերից։ Դրանց հետևանքով առաջացած գլխացավի դեմ դեղահատ դեռ գոյություն չունի։ Կհանդիպենք։